Նոր-նորքի ոստիկանության բաժանմունքի Բաքում վաղ առավոտից լարված իրավիճակ էր, հարազատները փորձում էին գոնե պատուհանից տեսնել Լուսադեմին, Բաղրամյան պողոտայից ու Ազատության հրապարակից բերման ենթարկվածներին։ Ոմանք ժամեր շարունակ որևէ լուր չէին կարողանում ստանալ հարազատների մասին։ Միայն կսկտուր տեղեկություններ ունեին, որ նրանցից շատերը բերման են ենթարկվել այտուցներով, կապտուկներով ու սալ ջարդերով։ Բարեկամ, հարազատով է տեղափոխվել տղան, ի՞նչ տարբերություն, բոլորիս երեխեքն են։ Երեկվանից ոչ մի տեղեկություն չունեմ։ Երեկ ով է ներսում։ Ընկերս, չգիտեմ այստեղ թե չէ, ընդհանրապես տեղեկություն չունեմ երեկոյից։ Ոստիկանները խոչընդոտում էին նաև լրագրողների աշխատանքը, հրելով դուրս բերելով նրան շենքից։ Դուրս են գալիս։ Որ օրենքով է արկելված։ Պարտավոր եք, եթե դուք մեզ հրելով դուրս եք հանում, պարտավոր եք ասել, որ օրենքով եք խախտում։ Առավոտից այստեղ էին ակտիվիստ Եղիան Ներսիսյանը, Վաղինակ Շուշանյանը, Գյումրիի ասպարեզ ակումբի նախագահ Լևոն Բարսեղյանը, ցավից մի կերպ ոտքի վրա կանգնող Եղիան Ներսիսյանին ոստիկանության շենքում աթոռ տրամադրեցին միայն մարդու իրավունքների պաշտպանի ներկայացուցչի միջնորդությունից հետո։ Փաստաբաններից մի քանիսն էլ ներս կարողացան մտնել միայն ոստիկանական բաժանմունք եկած պատգամավոր Նիկոլ Փաշինյանի միջնորդությամբ։ Ով կա փաստաբան։ Բայց ինչի՞, ինչ ներողություն էլի միան։ Փաստաբանը ինչի՞ չի թողնում։ Հարաբեր չեն ինչ։ Հա, բայց պարոն, մարդիկ իրավական մարդը եկել է նրանց պաշտպանյանների մոտ, ինչի՞ չի թողնում։ Ինչի՞ ձեր ղեկավարը որ։ Դե ներս մտեք ժողովուրդ, ինչի՞։ Եկեք մտեք։ Գնացեք։ Ընդդիմադիր պատգամավորը ներսում հանդիպել էր բերմանի ենթարկված անչափահասի ԱՄՆ քաղաքացու և կանանց Փաշինյանի տեղեկություններով միայն այս բաժանմունք 55 ակտիվիստ է բերմանի ենթարկվել, ընդ որում նրանց պահել են օրենքով նախատեսված առավելագույն ժամկետից 6 ժամից ավելի։ Ապօրինի որակելով ոստիկանության այդ գործողությունները, Փաշինյանն ասաց, իրեն վստահեցրել են, որ բոլոր բերմանի ենթարկվածները վկայի կարգավիճակ ունեն և ցուցմունք տալուց հետո պետք է ազատ արձակվեն։ Հավաստիացրին, որ բոլոր ներկա գտնվողները իրանք ունեն բացառապես վկայի կարգավիճակ։ Սա ինչ նշանակում վկայի կարգավիճակ։ Ինձ ասցին, որ բոլորը առանց բացառության բոլորը հարցաքննվելուց հետո ազատ կարձակվեն։ Հիմա փաստացի ստացվում է, որ այդ մարդկանց ապօրինի, իրենք ասում են տեխնիկական պատճառներով, որովհետև պետք է հարցակ ապօրինի պահում են։ Նույնիսկ հարցակմբածներին այս պայդրությամբ ոչ մեկի ազատ չեն արձակել։ Մեր նկարահանման պահին 3 հոգի ոստիկանության բաժանմունքից տեղափոխվեցին հիվանդանոց։ 6 ժամից ավելի ոստիկանության բաժանմունքում պահելուց հետո ոստիկանները դուրս էին բերում բերման ենթարկվածներից 2-3 հոգու, նստեցնում մեքենաներն ու տանում նարկոլոգիական կլինիկա սթափությունը ստուգելու համար։ Բաքում հավաքված ակտիվիստների հարազատները դժգոհում էին, ժամեր շարունակ սոված ծարավ պահելուց հետո ինչպես են սթափություն ստուգում։ Ոմանք հրաժարվում էին այդ ստուգումից գումներն անցնել եւ ներկաների օգնությամբ շրջանցում ոստիկաններին։ Սթափությունը ստուգելու։ Նարկոլոգիական կլինիկա են տանում ձեզ, անուն ազգանունը հասել։ Ուր եք տանում, կանանց տանում եք նարկոլոգիական կլինիկա։ Այնտեղ բժշկի մոտ կհրաժարվեն։ Այնտեղից հրաժարվեն։ Պարոն ոստիկան, թերապիայի կարգավիճակ ունի եւ ինքնակամ հրաժարվում է գնալ նարկոլոգիական, ինչու եք ստիպում։ Ոչ մեկ իրավունքի բռնի կարգով կա։ Ուր են տանում ձեզ նարկոլոգիական։ Ահա։ Տանում են կանեփեն գերի իսկայի տվունը։ Դա մեծի հանրահավաքիններ։ Անպայման սաղս։ Իհարկե ոչ։ Պիտի 3 ժամ մնայինք, ինչ ճիշտն է, մենք 7 ժամ պահեցին։ Կանչեցին, ասացին թմրանյութի թմրանյութ օգտագործելու մանուկ կասկածով, կասկածով կանչում ենք ձեզ վերև։ Գնանք, դա վիրավորանք է։ Այսօր ավելի վաղ ոստիկանությունից ազատությանը փոխանցել էին, որ նախնական տվյալներով բաժանմունքներ են տարվել 200-ից ավելի ակտիվիստներ և որ կան նաև մարմնական վնասվածք ստացած 11 ոստիկան։ Գլխավոր դատախազության հայտարարությունում ասված է, հարուցվել է քրեական գործ, քրեական օրենսգրքի 258-րդ հոդվածի առաջին մասով խուլիգանություն։ Մինչև այս պահը քննչական կոմիտեն պաշտոնապես չի հաղորդում 200-ից ավելի բերման ենթարկվածներից որևէ մեկը հարուցված քրեական գործով ներգրավ ված է որպես վկա, թե կասկածյալ։